Մյուսը, որը էլի պետք է հաճույքով արձանագրել ըստ էության եւ մայրաքաղաքում եւ մայրուղիների վրա սկսել են կամաց կամաց Երևան էլեկտրական շարժիչով ավտոմեքենաների լիցքավորման կետեր։ Նույնիսկ ես նկատեցի, որ մի շարք բենզա եւ գազա լցակայաններում հայտնվում են կետեր էլեկտրական շարժիչով ավտոմեքենաների լիցքավորման համար եւ նաեւ հայտնվում են տեղեր, որտեղ միայն էլեկտրական շարժիչով ավտոմեքենաների համար են նախատեսված։ Իհարկե վերջինները, ես եթե ճիշտ եմ հասկանում, մի քիչ ավելի երկար ժամանակ է պետք էլեկտրական շարժիչով ավտոմեքենաների լիցքավորման համար, դրա համար այդտեղ զուգահեռ նաև սրճարանային ենթակառուցվածք է հայտնվում, հանգստի գոտիներ եւ այլն, ինչը լավ է, որովհետեւ բիզնեսի, որովհետեւ մեծ հաշվով մարդկանց մի զգալի մասը ի վերջո ճամփորդում է այդ թվում տենց տեղերում հանգստանալու, ժամանակ անցկացնելու համար, ինչը բիզնեսի նոր ուղղություն է բացում Հայաստանի Հանրապետությունում, ինչը լավ է եւ կարեւոր։ Ամեն դեպքում պետք է արձանագրենք, որ այս 600-ը սպառվելուց հետո նշանակում է հունվարի 1-ից էլի 8000-ի ռեժիմը մտնում է ուժի մեջ, բայց եթե բան չփոխվի, հիմա ես կարող եմ կռահել, որ այդ 8000-ը 2025-ի արդեն ոչ թե հոկտեմբերին կսպառվի մեծ հավանականությամբ, այլ սեպտեմբերին կամ օգոստոսին, ինչը նորմալ է, բայց ես էլի ուզում եմ ընդգծել, որ մենք ունենք երկու արտոնություն, ավելացված արժեքի հարկի եւ մաքսատուրքի, եւ հիմա խոսքը քվոտայից դուրս միայն ավելացված արժեքի հարկի արտոնությունը չի վերանում եւ շարունակում է գոյություն ունենալ։ Համեցեք, Մանգրիկ։ Բարոյաշապետ, գլոբալ իմաստով մենք եւս մեկ լուրջ արտոնություն ունենք, դա քիչ երկրների շարքում ենք, որ ուտիլիզացիոն դուրք չենք սահմանել։ Ինքը բավականին լուրջ խթան է, ես կարծում եմ հետ առաջ իհարկե պետք է սահմանվել, որովհետև ուտիլիզացման ծախսետ մեքենաները շատ ավելի բարձր է, քան տրադիցիոն մեքենաները, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ արտոնյալ երկրների շարքում մենք ամենաշատ արտոնություններն ենք ապահովում, որպեսզի էլեկտրոմոբիլների թիվը եւ շահագործման բանը մեծանա Հայաստանում, բայց այնուամենայնիվ ես նաեւ ուզում եմ ասել, որ հետագայում էլի արտոնյալ ռեժիմ ստանալ ԵԱՏՄ-ում բավականին բարդ է լինելու եւ կվոտա ստանալ, որովհետեւ եւ Ղազախստանը, եւ Ռուսաստանը, եւ որքան որ գիտեմ, նաեւ Ռուսաստանը մապլանավորում արտադրությունը, նո արտադրություն չասենք, լոկալիզացիան արտադրություն, դա նշանակում է, որ շատ դժվար կլինի մաքսատուրքի գծով արտոնությունների կամ քվոտաներ ստանալ ապագայում, բայց ճիշտ եք նկատում, որ դա այդքան մեծ չի, ինչքան որ այն արտոնյալ ռեժիմը ԱՀ-ի եւ ուտիլիզացիոն դուրք չլինելու մրցակցության մեջ, այսինքն այլ երկրների համեմատ դա մոտավորապես 30% բան է տալիս, գնային էֆեկտ։ Պարոն Գրիգորյան, բայց այնուամենայնիվ ժամանակի հետ մենք պետք է անդրադառնանք այդ թեմային, թե ինչքանով է ճիշտ, որ մենք այդ ուտիլիզացիոն վճարներ ունենք, բայց դա դրանով ծածկվում է։ Ամեն դեպքում պետք է արձանագրենք, որ աշխարհում հիմա էլեկտրական շարժիչով ավտոմեքենաների այդ ակումուլյատորների հետագա ուտիլիզացիան դառնում է մեծ պրոբլեմ։ Այսինքն մեծանում է այդ պրոբլեմը, ինչու՞ նա խնդիրը։ Իրանք օգտագործվում են մի որոշակի ժամանակ եւ որոշակի ժամանակ հետո իրան ուղղակի շահագործումից հանում են, այսինքն դեն են նետում ըստ էության, պետքա շրջանառությունից դուրս գա։ Երբ որ ծավալները մեծ են, հարցը այդ որտեղ պետք է կուտակվի եւ ինչ պետք է լինի դրանց հետագա ճակատագիրը, եւ իհարկե ընդհանուր առմամբ կոշտափոնների կառավարման ռազմավարության մեջ է, բայց այնուամենայնիվ ինքը ունի առանձնահատկություններ, որովհետեւ դրա ներսում նաեւ հեղուկ կա, որը
որն էլ իր հերթին ունի իր առանձնահատկությունները եւ տոքսիկության որոշակի աստիճան։ Ես կարծում եմ, որ մենք իմաստ ունի նաեւ այս խնդրին անդրադառնանք մեր կոշտ թափոնների կառավարման ռազմավարության տրամաբանության մեջ, բայց կա նաեւ մեկ ուրիշ խնդիր։ Հիմա ես ինչքան հասկանում եմ, որ մենք այս քվոտաները չենք օգտագործում կամ արդյոք օգտագործում ենք հին տարեթով, որովհետև հիմա արդեն կան նաև հին տարեթվով էլեկտրոմոբիլներ, արդեն այնքան հին են էլեկտրոմոբիլները, որ կարծում եմ արդեն 10 եւ ավելի տարեկան էլեկտրոմոբիլ հասկացություն գոյություն ունի, եւ մենք դրա մասին էլ պետք է մտածենք։ Հիմա եթե մեր քվոտայով այս համանախապակումը չկա, հարց, մենք ինչ ենք արտոնյալ պայմաններում հնարավորություն տալիս, որովհետեւ տեսեք, այն երկրները, որոնք հիմա այդ այն երկրներից, որտեղ 7-8-9 տարվա էլեկտրոմոբիլա ներմուծվում Հայաստանի Հանրապետությունը, այդ երկրները կրկնակի շահում են, որովհետև նախ գումարը գնում Հայաստանից այդ երկիր, և երկրորդն իրանք ուտիլիզացիայի թափոնի կառավարման պրոբլեմից ազատվում են, այդ թափոնը ըստ էության բավականի մատչելի գներով ուղարկվում է Հայաստանի Հանրապետություն, և հիմա այստեղ ես կարծում եմ, որ մենք պետք է 2025 այդ հնարավորությունը մենք ունենք, չէ՞, դե յուրը, 2025 թվին քվոտայի համար, մենք հիմա քվոտան ասում ենք ով շուտ հասնի, բայց այն ժամանակ պետք է ասենք ով շուտ հասնի, ասենք միջև 2 տարվա արտադրության էլեկտրամոբիլներով, եւ այդ որոշումը հիմա պետք է կայացնենք, եւ հիմա պետք է դրա մասին իրազեկենք մարդկանց, որպեսզի մարդիկ նաեւ իրենց անելիքները իմանան, որովհետեւ իսկապես վաղը մյուս օրը մենք հետ ենք նայելու, ասելու ենք, բա մի ռոպե, որ տենց ոգևորված բերում ենք, չենք մտածում, որ հեսա կույտը առաջանալու օգտագործված այդ ակումուլյատորների, հայերեն ո՞նց էր ակումուլյա, մարդկոց, օգտագործված մարդկոցների։ Հենց դա էր պատճառը իրականության մեջ, որ մենք ձիլերներին, այսինքն իրավաբանական անձանց ձեռնարկատերերին, հստայության մենք կոնսենսուս արեցինք, որպեսզի առաջնահերթ ֆիզիկական անձիկ օգտվեն այդ արտոնությունից, բայց իրականության մեջ դա մի քիչ սոցիալական բաղադրիչով մենք առաջնորդվեցինք։ Հստայության այս կվոտաները նրա համար, որ տալ իրավաբանական անձանց, որպեսզի ներմուծվի միայն նոր մեքենաներ։ Բայց պարոն Գրիգորյան, կներեք, բայց փաստ չի, ա, որ իրավաբանական անձը կբերի միայն նոր մեքենաներ, և փաստ չի, որ ֆիզիկական անձը չի ձեռք բերի նոր մեքենա։ Այսինքն մենք ինչ ենք անձի հետ կարգավիճակի հետևից գնում։ Մենք ասում ենք նոր մեքենա, միջև այս թվի մեքենա, ով ուզում է բերի, ֆիզիկական անձա, իրավաբանական անձա, նկատի ունեմ, մենք մեր խնդրի վրա պետք է մեր կենտրոնացումը լինի, մենք մեր խնդրի վրա, մենք ինչ ենք ուզում, ուզում ենք թարմ մեքենաներ գան, ով բերում է թարմ մեքենա, չափանիշ սահմանենք, ով բերում է թարմ մեքենա, թող այդ արտոնությունից օգտվի, ով չի բերում, արդեն համապատասխանաբար։ Իհարկե դա ենթադրում են, որ էլի շերտեր ունի, ես դեմ չեմ, որ լրացուցիչ նայենք, բայց տրամաբանությունը համենդապես իմ առաջին ռեակցիան է նա, որ անհատներ կարող է բերի նոր մեքենա, և իրավաբանական անձն էլ կարող է բերի օգտագործված մեքենա, և ուղղակի մենք պետք է մեր ֆոկուսը պահենք նոր թար մեքենաների վրա, այդ էլ քննարկման հարց է, ինչ չափանիշ ենք դնում, կարող է դնենք միջև մի տարվա, կարող է դնենք միջև 2 տարվա, բայց ավելի բարձրը չեմ կարծում, թե իմաստ ունի իրան այդքան խթանել։ Էլի եմ ասում, քվոտայից դուրս թող մարդը ուզում է բերի, թող բերի, բայց նաև դա մեր ըստ էության տարիֆային լծակ է, որպեսզի մենք խթանենք այն ապրանքի ներմուծումը Հայաստանը, որ մեր ռազմավարությունների հետ առավել է համընկնում։ Մենք կարողանանք, չէ, միջև տարվա վերջ կարողանանք, համեն դեպս հիմա պետք է այս ուղերձը տանք, որ մեր սիրելի քաղաքացիները, ովքեր պլանավորում են, իմանան, որ մեծ հավանականությամբ մյուս տարվա քվոտայից կօգտվեն միայն նոր կամ թարմ, շատ թարմ մեքենաները արտադրության տարեթվով։ Խնդրեմ այլ դիտարկումներ, համեցեք։ Պարոն վարչապետ, քանի որ ընդհանուր առմամբ խոսում ենք էլեկտրոմոբիլների մասին, նաև այստեղ մի ուրիշ հարց էլ կա, որը վերաբերվում է գույքահարկին, և ինչպես բոլորս գիտենք, նախկինում գույքահարկի
հաշվարկման սկզբունքը հիմնված է ձիաուժերի վրա եւ էլեկտրոմոբիլների որոշ տեսակներ կան, որոնք ունեն շատ բարձր ձիաուժեր եւ մեր քաղաքացիները հաճախ բողոքում են նրանից, որ անհարկի բարձր գույքահարկ են վճարում էլեկտրոմոբիլների հետ կապված եւ այդ պատճառով ֆինանսների նախարարությունը հիմա իրականացնում է մի ուսումնասիրություն, որը ուսումնասիրելու այս նոր իրողությունը, ավելի արդար հաշվարկման մեխանիզմներ դնելու գույքահարկի հաշվարկման մեջ, եւ ես կարծում եմ, որ մինչեւ տարվա վերջ մենք կամփոփենք այս ուսումնասիրությունը եւ հանդես կգանք նոր առաջարկով, որը ավելի արդար հաշվարկման մեխանիզմներ կկիրառի այս նոր իրողությունների պայմաններում։ Շատ լավ, բայց հիմա ըստ ձիաուժի էլեկտրական շարժիչով ավտոմեքենաների շարժիչներն ձիաուժով հաշվարկում, ներքին արման շարժիչներն ձիաուժով հաշվարկում։ Ձինձի։ Ուղղակի տեխնոլոգիայից ելնելով, օրինակ էլեկտրական շարժիչով մեքենաները կարող են ունենալ 500 ձիաուժ, 400 ձիաուժ, որ գնային սեգմենտով, որոնք ավելի ցածր են, քան օրինակ վառելիքով աշխատող մեքենաները։ Դե պետք է այստեղ այսպիսի տեխնոլոգիական փոփոխություն, քանի որ տեղի ունեցա, այս համակարգը այլևս զգացողություն կա, որ ինքը այդքան էլ արդար չի, եւ այս ուղղությամբ մենք հիմա աշխատում ենք, որ եւ իհարկե քննարկում կունենանք այդ մասով, հասկանալու թե ինչպես պետք է արձագանքենք սրան։ Շատ լավ, շատ լավ, խնդրեմ, այլ դիտարկումներ կան, համեցեք մամբադաս։ Մեծ արգով վարչապետ, կուզեի ձեր հարցին անդրադառնալ, թե հերթականությունը ինչպես ենք որոշելու։ Մեր քաղաքացիների շատերը հիմա նախնական հայտարարագրեր են փորձում ներկայացնել, որպիսի հերթը առաջ գա, մենք արդեն պարզաբանել ենք եւ եւս մեկ անգամ առիթը օգտագործելով ուզում եմ նաեւ կառավարության նիստում հնչեցնեմ, որ նախնական հայտարարագրերը որևէ կերպ չի նպաստելու հերթը առաջ բերելուն, այսինքն որ մեքենաները առաջին կհասնեն մաքսային ձևակերպումների սրա, հիմնականում դա Գյումրի քաղաքն է եւ առաջինը էլեկտրոնային հայտարարագիրը կամ մաքսային մուտքի օրդերը կգրանցվի իրենք են օգտվելու քվոտայից։ Եվ մենք խստորեն կպահպանենք, որպեսզի հերթերի կառավարման առումով որևէ խնդիր չառաջանա։ Դե ուշադիր է պետք լինել նաև, որ հերթ առաջ քսելու նոր բան չառաջանա։ Հերթագրման համակարգը տեղում է, կհետևենք, որ հանկարծ այդպիսի երևույթներ չլինի։ Շատ լավ, շատ լավ, խնդրեմ, այլ դիտարկումներ։ Չկան դիտարկումներ, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված։